Գրականության նույնիսկ ամենահայտնի ստեղծագործությունները ժամանակ առ ժամանակ նորովի ուսումնասիրության, ներկայացման, երբեմն էլ նույնիսկ թարգմանության և փոխադրության կարիք ունեն։ Խոսքը հատկապես վերաբերում է Միջնադարյան հեղինակների ստեղծագործություններին, որոնք ժամանակակից ընթերցողից հեռու են ոչ միայն դարերով, այլև լեզվական ու բովանդակային հանգամանքներով։ Սայթնովայի մասին թեև գիտեն բոլորը, նրա ստեղծագործությունները որպես երկանընդհատ մշակութային շրջանառության և նորովի ընթերցումների մեջ են, սակայն որպես գրական տեքստ այն արդեն ընթերցողական լայն շրջանակներին կարծես թե հասանելի չէ։ Այդպես է արդյոք թե ոչ և ինչպես է հնարավոր ընթերցողին որպես բանաստեղծություն մատուցել Սայթնովայի ստեղծագործությունը։ Այս հարցերի մասին թեմայի տաղավարում զրուցելու են գրականագետ, միջնադարագետ, բանասիրության դոկտոր Հենրիկ Բաղչինյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Բաղչինյան, կրկին ուրախ եմ ձեզ հետ զրուցել մեր տաղավարում։ Վերջերս լույս տեսավ ձեր Սայատնովայի բանաստեղծական ժառանգությունը գիրքը։ Վերնագիրը ենթադրում է բովանդակային մեծ ընդգրկում։ Ինչ է ներառում այս գիրքը։ Այո, ես այս տարի ինձ երջանիկ եմ համարում որպես գիտնական ուսումնասիրող, քանի որ երկու կարևոր գրքեր այս տարի լույս տեսան, մեկը Գրիգոր Նարեկացու Գանձարանը, որի մասին մենք արդեն ձեր տաղավարում խոսեցինք, մյուսը ահա իմ նախասիրած, ամենասիրած Միջնադարյան բանաստեղծի, Սայթնովայի բանաստեղծական ժառանգությունը, այս գիրքն է, որը լույս է տեսել վերջերս, և որի համար ես ասում եմ, ինձ երջանիկ եմ զգում։ Ինչու եմ ինձ երջանիկ զգում, որովհետև 40 տարուց ավելի է, որ ես զբաղվում եմ այս աշուղ բանաստեղծի ստեղծագործությամբ, և այս 40 տարիների ընթացքում բնականաբար չի եղել մի տող, մի ուսումնասիրություն, մի հոդված, որ կարդացած չլինեմ իմ սիրելի աշուղ բանաստեղծի վերաբերյալ, և ինքս գրել եմ բազմաթիվ երևի 100-ից անցնող հոդվածներ, մի շարք ուսումնասիրություններ, նրա խաղերի ժողովածուներն եմ կազմել, մի քանի ժողովածու, ակադեմիական հրատարակություն եմ արել հայերեն խաղերի, և այլն, և այլն։ Եվ ահա, ինչպես դուք ասացիք, կարիք է զգացվում նույնիսկ ամենահանրահայտ հեղինակին, որ կարծում ես, թե ամեն ինչ ասված է նրա մասին, ամեն ինչ կա, նորովի ու նորից անդրադառնալ, հատկապես ժամանակակից ընթերցողին հաշվի առնելով, նաև առաջին հերթին ժամանակակից ընթերցողին հաշվի առնելով, նաև ինչու՞ չէ, նաև ապագայի ընթերցողին հաշվի առնելով, որովհետև բաներ կան, եթե դու այսօր չգրես, վաղը այդ իմացողը չի լինի։ Կոնկրետ ես ինքս ծագումով, ծնունդով Թիֆլիսեցի եմ, և շատ լավ գիտեմ Թիֆլիսահայ բարբարը, թեև Սայթնովայի Թիֆլիսահայ բարբարը կամ Սունդուկյանի հիմիկվա Թիֆլիսահայ բարբարից բավական տարբեր է, բայց այդ բարբարի ուղն ու ծուծը յուրացրել եմ, գիտեմ նաև վրացերեն, և մասամբ մտա թուրքերենի մեջ, թեև ես հիմա կասեմ, որ թուրքերենի համար ինձ շատ լավ բախտ եմ ունեցել օգնական ունենալու։ Ահա այս 40 տարիների ընթացքում իմ պրպտումների, ուսումնասիրությունների հանրագումարն է այս ժողովածում, և սա կարելի է համարել հանրագիտարանային աշխատանք, որովհետև Սայթնովայի յուրաքանչյուր խաղի, կլինի հայերեն, թուրքերեն, թե վրացերեն, վերաբերյալ ամեն ինչ կա այստեղ։ Ինչպես որ Նարեկացու Գանձարանը, այս գիրքն էլ կազմված է նույն սկզբունքով, և այս սկզբունքը ես համարում եմ ճիշտ, և այս սկզբունքը ես ասեմ, որդեգրել եմ նշանավոր գրականագետ, նույնպես մեծ Սայթնովագետ Նիկոլ Աղբալյանից։ Նիկոլ Աղբալյանը դեռևս տասական թվականներից 1900 զբաղվել է Սայթնովայով, և դարձել է իր սերը Սայթնովան մինչև կյանքի վերջը Սայթնովայի հետ, այո, դա նրա ուսումնասիրությունների մի ամբողջական ժողովածու է, որտեղ հենց Սայթնովայի հետ խորագրի ներքո նա սկսել էր մի աշխատանք, ուրեմն Ախվերդյանի հրատարակած տեքստը բերում էր ամբողջովին, և այդ տեքստից հետո տողարտող բացատրում էր, թե այստեղ այս բառը ինչ է, այստեղ այս արտահայտությունը ինչ է, այստեղ այս կենսագրական տվյալը կամ պատմական ակնարկը, և այլն, և այլն, այդ ամենի բացատրությունը միշտ դրա կարիքը եղել է ամեն դեպքում, միշտ եղել է, բայց դժբախտաբար 20-րդ մեր շատ մեծ գրականագետը մահացավ այդ աշխատանքը կիսատ թողնելով, և ընդամենը արեց
10 հայերեն խաղի այդպիսի մեկնաբանություն։ Ես մտածեցի, որ սա ամենաճիշտ ձևն է հեղինակին, հատկապես Սայաթնովային նման դժվար լեզվի, նույնպես պատկերային համակարգի եւ այլն իմաստներով դժվար հեղինակին ներկայացնելու։ Դու տալիս ես տեքստը, ընթերցողը հենց իր Սայաթնովայի տեքստը կարդում է, խոսքը հայերեն խաղերի մասին է, որից հետո ես Աղբալյանի Արածին մի բան ավելացրեցի։ Տեքստը տալուց հետո արձակ նրա աշխարհաբար վերածումն եմ կատարում, որպեսզի ընթերցողը հասկանա, թե որոշակիորեն ինչ է ասում Սայաթնովան, ես գուղի մետն չիմ գիտի եւ նման արտահայտությունները ինչ են նշանակում։ Եվ ահա աշխարհաբար վերածումից հետո, նույնպես ինչպես նարեկացու դեպքում, տող առ տող, բառ առ բառ ներկայացվում է դժվար հասկանալի բարերի, դացվածների, պատկերների մեկնաբանություն եւ ծանոթագրությունները։ Նախկինում վերածման փորձեր եղել են կրկին, ես հիշում եմ Մորուս Հացայանի կազմած ժողովածուն, որտեղ էլի այդպես գիտական կարծես թե բնագիր է, որտեղ 4 ընդամենը տաղի վերածում կա եւ այնտեղ նա գիտականը այսպես մի փոքր մտավախության նույնիս վախով նախ սկզբից պատճառաբանում է, որ արդեն անհասկանալի է եւ այն, այսինքն այդ չընկալվելու վախը կա եւ վերածում չի անվանում, կարծես թե անվանում է գրականացված բեռնաթափում հարբարային եւ օտար բարերից, այո, եւ ասում է ես սա երկար եմ ասում, թարգմանություն բարի փոխարեն, որը տեղին չէ, այո, տեղին չէ, իհարկե թարգմանություն չէ, ինքը գոչում է դա մասամբ գրականացված 4 տաղեր, և գիտեք ինչ, այդ մասամբ գրականացվածը էլի բացատրությունների կարիք է զգում, որովհետև նա հանգնու բանկը փորձելով պահպանել, այնպես է արել, որպեսզի ընթերցողը քիչ թե շատ ավելի լավ հասկանա։ Բայց էլի մենք բարարան նայելու կարիք ունի, բարարան մտնես նայես, որովհետև բարեր կան, որ նախ տարբեր իմաստներով են, ասենք զար բարը կամ դար բարը Սայաթնովան օգտագործել է մի շարք տարբեր իմաստներով, մի խոսքով, եւ այդ մասամբ գրականացվածն էլ էլի չի կատարում իր դերը, եւ հասարացյանը լինելով խոշոր մտավորական եւ Սայաթնովագետ հատկապես, ինքը երկյուղածորեն է մոտեցել այդ խնդրին, որովհետև երբ որ դու գրականացնում ես, վերածում ես աշխարհաբարի տողացի թարգմանությամբ վերածումով, այդ ժամանակ համն ու հոտը ամբողջ իր արժեքն ու հմայքը կորցնում է բանաստեղծությունը, դրա համար ես նորմալ տեմ բանաստեղծությունը, որ երկերով արդեն կարծես թե հասարացյանից առաջել Հմայք Շեմսը 43 թվականին, նրանից առաջել նույնիսկ Գաբրիել Ավետիքյանը եւ այլն փորձեր են կատարել, իսկ Շեմսը մի շարք տասնյակ բանաստեղծություններ է վերածել արևմտահայ աշխարհաբարի, եւ անշուշտ դա օգնել է ընթերցողին հասկանալու Սայաթնովային, հատկապես փյուրքահայը, արևմտահայը, որ այդքան էլ Թիֆլիսահայ բարբարին հասու չի կարող լինել, նա օգնել է ավելի լավ հասկանալու, բայց Հմայքը անշուշտ կորել է, դրա համար ես գտա, որ Աղբալյանի սիստեմը ավելի ճիշտ է՝ տալ բուն տաղը կամ խաղը եւ տալ դրա մեկնաբանությունը։ Պլյուս ես ինչպես ասացի, ավելացրել եմ նաեւ նրա աշխարհաբար արձակ վերածումը, որը արդեն Հմայքի հետ կապ չունի, դու ընդամենը ասում ես, ահա այս տողի իմաստը սա է, այս տողի իմաստը սա է, եւ դրանով ներկայացվում է խաղը աշխարհաբար, որից հետո տող առ տող մեկնաբանություններն են տրվում, դա շատ ավելի կարևոր է, եւ այստեղ ոչ միայն Սայաթնովայի հայերեն խաղերն են ընդգրկված, այլև թուրքերենները, այսինքն կա ուղղակի թարգմանության խնդիր, որովհետեւ գիտենք ամեն շատ այս թուրքերենն են 100, եթե չեմ սխալվում, թուրքերենը եւ վրացերենը, թուրքերենը 120 տաղից ավելի է, որովհետև աշխուհությունը միջազգային, թուրքերենը աշխուհության լեզուն էր, միջազգային հարաբերությունների, բանավեճերի, համերգների, այլն, այդ պարտադրանքով Սայաթնովան եւ նրանից առաջ շատ աշխուհներ միայն թուրքերեն են գրել եւ վրացերենը, բնականաբար։ Այստեղ հետաքրքիր բան է կատարված, որի փորձը դեռևս 87 թվականին եմ ես կիրառել, թուրքերեն եւ վրացերեն խաղերը ներկայացված են հայատարր բնագրելով, այսինքն դու կարող ես Սայաթնովայի թուրքերենը եւ վրացերենը, վրացերեն եւ թուրքերեն չիմանալով, բացես եւ կարդաս,
գանամ եմ շիերի բիղավ, ճամիսատվի, սամովեդի և այլն իր լավագույն վրացել եմ վաստասուներից մեկնա։ Ինչպես են հնչել դրանք։ Հենց իմացա ծոված, հա, ինչպես է հնչել։ Հետո, որի ցետո արձակ էլի թարգմանություն այս անգամ դրված է, թե ինչ է ասում բանաստեղծը այստեղ, որից հետո ինչպես հայերեն արդեն խաղերի համար, տող արտող բացատրված են տեղանունները, պատկերները, դժվար հասկանալի բառերը եւ այլն։ Եվ այդպես նույն ձևով վրացերեն, նույն ձևով թուրքերենը հայերենի հետ միասին ամբողջ Սայատնովյան գրական բանաստեղծական ժառանգությունը այսպես սկուտեղի նման դրված ներկայացվում է ընթերցողին եւ ընթերցողը ինչ հարց որ ուզի պարզաբանել, ես չեմ ասում որ բոլոր պարզաբանումները ճիշտ են, կարող են լինել եւ սխալ եւ վիճարկելի եւ չգիտեմ ինչ հարցեր, բայց կարծում եմ այդքան շատ չպիտի լինեն, որովհետեւ ես ոչ միայն իմ պրպտումների հիման վրա եմ արել այս ամեն ինչը, այլ սկսած Գևորգ Ախմեդյանից մինչեւ Բարույր Սևակ։ Այնպես որ Սայատնովան առաջին անգամ ահա այս ֆորմայի, օտարբարով ասեմ, այս ձևաչափի մեջ է ներկայանում մեր ընթերցողին, որը կարծում եմ մեր այս պարզ, բայց նաև շատ բարդ հեղինակին, իր լեզվով, իր պոետիկայով, իր խորքով դժվար ընկալելի է, և ահա այս ձևը օգնում է ընթերցողին ավելի լավ ընկալելու մեր աշուխ բանաստեղծին, որը ինչպես Նարեկացին իր ժամանակաշրջանի աշխարհի մեծագույն բանաստեղծն էր, այնպես էլ Սայատնովան իր ժամանակաշրջանի թող ներվի ինձ ասել, աշխարհի մեծագույն սիրերգակն է։ Այո։ Եվ ասացիք, որ աշխուհության լեզուն թուրքերենն է, և հեռուստատողներին էլ կետաքրի, և ինձ էլ հետաքրքրում էր, ինչու Սայատնովան սկսեց գրել հայերեն։ Այո։ Դա էլ նրա հանճարի մեծագույն դրսևորումներից մեկն էր։ Ի վերջո այդ միջավայրում բոլորը այդ լեզվին թերևս տիրապետում էին թուրքերենին։ Բնականաբար տիրապետում էին, բայց իհարկե ոչ բոլորը, որովհետև Թիֆլիսը խառնարան էր տարբեր ժողովուրդների և տարբեր բարբարների ու նաև հայկական տարբեր հատվածների, օրինակ իր հայրը եկել էր Հալեպից, ամուսնացել էր Լորեցու հետ, ստեղծել էր արևմտահայ և արևելահայ հայության մի միասնություն, և կային Հայաստանի տարբեր Արարատյան շրջանից, Անիից և այլն գաղթաց հայություն, որոնց մի զգալի մասը անշուտ գիտեր ժամանակի այդ լեզուն թուրքերենը, թուրքերենի բարբարներից մեկը, որ շատ սխալ է կոչել ադրբեջաներեն, խորհրդային շրջանում հիմնականում ադրբեջանում եղբայրության թուրք տալով, եղբայրությանը կերտ, այո, նրան համարում է ադրբեջաներեն գրող, բայց կապ չունի, սա թուրքերենի մասնագետները շատ լավ նշել են, դա այրումլու կոչված բարբարն է, որը խոսում էին Ղազախ Բորչալույում և Թիֆլիսի հայության մեջ։ Մի խոսքով, այդ լեզուն մասամբ ծանոթ էր բնակցությանը, մասամբ անշուշտ ոչ, և ոչ միայն այդ, քանի որ Սայատնովան հայ բանաստեղծել, հայ միջնադարյան պոեզիայի վերջին խոշորագույն ներկայացուցիչն է նա, Պորսում Բաղդասար Դպրի հետ միասին նույն ժամանակակիցներն են, ապա նա պիտի որ մայրենի լեզվով ստեղծագործել, այլապես նա կմնար զուտ աշուղական ոլորտի մեջ, աշուղական ձևաչափերի մեջ գործող բանաստեղծ, և նա չէր դառնա այն, ինչ որ եղավ, և մանավանդ իր հայկական սիրելգության և հայկական առհասարակ բանաստեղծության մեջ է, որ դրսևորվել է որպես հանճարեղ բանաստեղծ։ Եվ շատ ուսումնասիրություններում հենց այդ տողը կա, և նաև ձեր ուսումնասիրություններում, որ աշուղ էր, որը հասավ բանաստեղծի աստիճանի, և իսկապես ոչ ոք չի ասել, աշուղի արհեստն ավերածեց բանաստեղծի վեհ կոչման։ Դա ըստ երևույթին միայն իրեն է հաջողվել։ Այսքան սա նշանակում է, որ այս տեքստերը առանց երգերի էլ անշուշտ, անշուշտ մեծ արժեք են ներկայացնում։ Սա այստեղ ես նույնիսկ ուզեցի նոտաներ դնել, ասացի չէ, սա նրա բանաստեղծական ժառանգությունն է, ոչ թե երաժշտաբանաստեղծական, ինչքան որ հանճարեղ երաժիշտ էր երգահան, նույնքան եթե ոչ ավելի մեծ բանաստեղծ է, և ինքը շարունակում է հայ բանաստեղծության, միջնադարյան բանաստեղծության այն գիծը, որ սկսվել է շարականներով, հասել է Նարեկացի, Նարեկացու տաղեր, հասել է Ներսես Շնորհալի, հասել է տաղերգուները, հասել է մինչև Նաղաշ Հովնաթան, և ինքը այդ գծի շարունակողն է, դրա համար միակն է նա, որ կարողացավ
իսկապես աշուղությունից բարձրանալ եւ դառնալ բարձր մակարդակի բանաստեղծ։ Եվ իսկապես տեսանելի է այդ ընթացքը, այսինքն տաղերգության տարեր, որտեղ է տեսանելի, եթե ոչ այսպես շատ շատ օրինակներով բան չանենք, մի քան պատկերների մեջ արդյոք նրա իհարկե արտահայտման ձևը, որ Մորուս Ասլացյանը ասում է, այսպես էր խոսում հայ բանահյուսության մեջ մայրը ողբացող մայրը, այսպես էր խոսում Աստակես Լաստիվերցին եւ Նարեկացին, այսպես էր խոսում Սեվակնել, նույնիսկ ասում անախ հայկական է Գողթան երգիչների չափ, այսինքն դա հիմա ես յուրաքանչյուր նախադասություն բար մեջ բերում, որ կատարեմ, դուք կարող եք դրա մեջ չտեսնեք այդ շերտերը, բայց երբ որ ուսումնասիրում ես, ապա դրա տակ գտնում ես և Գողթան երգերի, և հայրենների, որ նույնպես բանահյուսություն է, և Նարեկացու, և Շարականների այդ արձագանքները, բազմաթիվ բաներ կան, որոնց շերտերի մեջ պիտի մտնես ու տեսնես, որ իսկապես Ավիտարան խոսքերը, Մարգարիտեն կարգն սիրուն, Միածի խուզի արջիվն, Լալու Գոֆար Սայատնովա, բազմաթիվ այսպիսի բաներ կարող ենք բերել տեսնելու համար, թե նրա հիմք բունյատը, որ ինքը ասում է ավազը չէ, քարուկրեն է, իսկապես ամուր է եւ իսկապես Սևակի ասածի նման գալիս է իր ժողովրդի 4000-ամյա պատմության խորքերից։ Եվ այդ 4000-ամյա պատմությունը, այդ ազգային արմատները հակասության մեջ այսպես բուն երկի մեջ չեն դերում, որովհետեւ աշուղական երկեր ունեն որոշակի ընդունված մեղեդիներ եւ այլն, ինչպես է հարմարվում, ձուլվում։ Սայդնովան ինքը հարկավ։ Եվ ժամանակակիցները օրինակ հետաքրքիր ինչպես են դա անցկալել այդ վանքերից։ Այո։ Ուրեմն Սայդնովան շատ ավելի աշուղ է իր թուրքերեն բանաստեղծությունների մեջ, որտեղ դրանց հիմնական մասը ինքը գրել է բաս մրցաբեջերի աշուղական մեջլիսների համար, եւ այնտեղ օգտագործել է այնպիսի բարդ խաղատեսակներ, ինչպիսին ավալախրը, ղարահեջան, թասլիբը, թեջնիսը եւ այլն, որոնք իհարկե խանգարում են բանաստեղծի ոգու հոգու թրիչքներին։ Իսկ հայերեն խաղերի մեջ նա շատ ավելի ազատ է, օգտագործում է հիմնականում 16 բան կանի գազելի չափը, եւ որը ավելի հատուկ է իրեն, եւ դա իրեն օգնել է շատ ավելի ազատորեն արտահայտելու իր հոգեվիճակները, եւ այդտեղ ոչ մի բան աշուղական անգամ նրա օտարաբանությունները, բարբարային ձևերը եւ այլն չեն խանգարել, որպեսզի նա կարողանա իր ասելիքը արտահայտել այնպես, ինչպես որ պետք է հանճարեղ բանաստեղծին։ Ահա ինքը այդ ձևերի մեջ անգամ պատրել, կոտրել այդ գաղապարները եւ կարողացել է արտահայտել իր խոսքը, ինչպես որ հարկն է։ Սատնովա գիտության մեջ այդպես համատություններ թերևս եղել են ժամանակակից գուցե աշուղների հետ, վրացի կամ այլազգի։ Այո։ Ինչով է հատկապես ասացի կարգ, ինչով է առանձնանում, բայց այլ ինչ տարբերություններ կարող են տեսնել նույն է թուրքերեն խաղերի պարագայում, օրինակ եղել են այդ տեսակ համատություններ։ Սայատնովան ինքը վրաց իրականության մեջ վրացերեն աշուղական պոեզիաներ մուծողն է, նրանից առաջ մինչ այդ, եթե եղել են վրացի աշուղներ անգամ, ապա բացառապես թուրքերեն են գրել, ինչպես որ Սայատնովայից առաջ չհաշված 17-րդ դարի 1-2 պարսկահայ աշուղների, որ գրել են արդեն հայերեն, էլի բացառապես թուրքերեն են ստեղծագործել։ Ահա Սայատնովան թե հայ իրականության մեջ աշուղական պոեզիան սկանավորեց որպես ազգային բանաստեղծության մի ձև, եւ նաեւ վրացական, այնպես որ վրացական աշուղների հետ համեմատության եզրեր չկան, կարող ես նրանց ժամանակի պոետների հետ համեմատել, ասենք Բեսարիոն Գաբաշվիլու Բեսիկի կոչված, եւ մի քանի այլ բանաստեղծներ կան, որոնք ցավոք տաղանդով շատ-շատ փոքր են եւ համեմատության եզրեր անգամ չկան։ Իսկ մեր ադրբեջանցի բարեկամները նույնիսկ ձգտել են Սայատնովային համեմատել իրենց երրորդական, չորրորդական կարգի աշուղների, սայիլի, մայլի, այդպիսի աշուղներ են ունեցել, որոնք իհարկե առհասարակ պոեզիայի եւ արվեստի հետ կապ չունեն, այնպես որ Սայատնովան անզուգական է եւ հայ իրականության մեջ որպես աշուղ բանաստեղծ, եւ վրացական ու թուրքական իրականությունների մեջ որպես եւ աշուղ եւ բանաստեղծ, այնպես որ սա մի ունիկալ երևույթ է, որ երեք լեզուներով ստեղծագործելով
Եվ թուրքերենով էլ ունի նաև գլուխգործոցներ, եւ վրացերենով ունի գլուխգործոցներ, բայց հայերենը նրա մայրենի լեզուն է եւ իսկապես գալիս է նրա դարավոր ժողովրդի, դարավոր արվեստի մշակույթի խորքերից։ Իսկ հետաքրքիր է, նրանք կատարում են Սայատնովայի երգերը։ Ոչ, ոչ։ Վրացիներն չեն կատարում։ Վրացիները չեն կատարում, վրացիները միայն դուն են գլխենի մի տարբերակ, որի խոսքերը ստեղծել է վրացահայ մի գրող ունենք Սուրեն Ավճան, որ երգումը գլախո Զաքարյանը, Սիզմրած բնախ է Սայատնովա, դա Սուրեն Ավճանի խոսքերով դունեն գլխենն է, բայց որտեղ վրացերենով չեն հասել եղանակների, ուրեմն նրանց ձայները, ձայնեղանակները չեն պահպանվել, ինչպես որ հայերենում է։ Թուրքերենին պահպանվել են, բայց թուրքերը իրենք դա չգիտեն, որտեղ իրենք չեն ոչ Օսմանյան թուրքերը, ոչ ադրբեջանցիները, դա իրենց մշակույթը չի, դա ժամանակին երկվել է Անդրկովկասում հայ համայնքի մեջ, հայ հասարակության մեջ, եւ այդպես էլ մնացել է որպես հայկական, համարենք, որ նրա թուրքերեն ժառանգությունը դա մեր իր ստեղծագործության եւ մեր մշակույթի անկապտելի մասերից մեկն է, թուրքերենի հետ կապ չունի։ Դա հաճախ ասում են, որ նրանք փորձեր են անում, որպեսի նրանք կարող են յուրացնում են, ասենք Քամանչայի նշանավոր նվակը Շովքեթ Ալեքպերովան երգում էր թուրքերեն դաղլար-դաղլար ձևով, որը կապ չունի Սայատնովայի հետ, ընդհանրապես թուրքական հերթական գողություն է, ավարարություն է ընդհանրապես։ Այնպես որ Սայատնովան երալեզու երգիչ լինելով հիմնականում իհարկե եւ մասամբ վրացական, հիմնականում իհարկե հայկական երևույթ է։ Սայատնովայի կենսագրության շատ քիչ այսպես տվյալներ կան, ինչպես միջնադարյան շատ հեղինակների դեպքում է, եւ շատ բան ստուգվում է ստեղծագործությամբ, այսինքն ստեղծագործության մեջ գտնում են նրա տարբեր հարաբերությունների եւ այլնի, կենսագրության հետ կապված տարբեր բաներ, այստեղ ձեր վերածումների մեջ եւ այն տեսանելի այդ բաները եւ կենսագրությանը անդրադառնում եք այդ վիճելի հարցերին։ Անշուշտ, ես իհարկե բաներին, բանավեճերի չեմ մասնակցում, որտեղ գրքի ուղղվածությունը դրան չի լողում, այլ եթե տողում ասված է մայրս հավլաբարձի, հայրս խալեպցի, արդեն բացատրում եմ, սա արդեն կենսագրական տվյալ է, ընդ որում ունի նաև մի թուրքերեն բանաստեղծություն, որ մինչև 25 տարեկանը ինքը իր մասին տալիս է իր կենսագրական տվյալները, եւ մի շարք այլ բանաստեղծություններում նույնպես կամ ուղակի, կամ ակնարկների ձևով արտված են նրա կենսագրական որոշ տվյալներ, եւ իմ նպատակն է եղել միայն իր ասածի հիման վրա բացել այն, ինչ որ Սայատնովագիտությունը ճշտել է այլ եւ այլ փաստարկումներով։ Իսկ կոնկրետ ինչ որ սիրային կապերի, թագավորի հետ հարաբերությունների այս համատեքստում, արդյոք սրանք ավանդական աշուղական կամ չգիտեմ պոեզիայի պատկերներ չեն, որ կան թե ուղակի հղումներ, կան եւ դա եւ կան ուղակի հղումներ, որ ինքը վրացել են բանաստեղծություններից մեկում, ասում է ես Սայատնովան եմ, Էրեկլե Խանի Սազանդարն եմ։ Դա բան չի, աշուղական, ավանդական ինչ որ մի ձև չի։ Ինչ կոնկրետ սիրո մերժված սիրո Էրեկլե Շահաբաս Էրեկլեն ասում։ Այնպես որ կան որոնք որ քիչ թե շատ կարող են լինել աշուղական, ավանդական ինչ որ ձևեր։ Իհարկե ես այդտեղ մի քիչ բան եմ մնացել ձեռնպահ, որ դրանից չմակաբերեմ ինչ որ կենսագրական տվյալ, բայց որը որ ուղղակիորեն ասված է կամ ինքը ունի ծանոթություններ, ես փոքր հասակից մինչև 30 տարեկանս զբաղվեցի երգով, գրեցի լարային գործիքներ, երեք նվագեցի Չոնգուրը, Քամանչան եւ Թամբուրան եւ այլն եւ այլն, այդպիսի կենսագրական տվյալները անշուշտ միայն կենսագրական տվյալներ են, այդտեղ աշուղական ավանդույթի հետ։ Այլ ճանապարհորդությունների կամ այլ աշխարհների մասին հիշատակություններ, ուխտի գնալ Սուրբ Կարապետի վան, օրինակ սա կարելի է դիտել որպես իրական կենսագրական փաստեր, թե այդուհանդերձ էլի ես չեմ կարծում, որ ինքը ուղղակի չի ասել, որ ուխտի է գնացել Սուրբ Կարապետ, բայց դա կարելի է ենթադրել, որտեղ բոլոր նշանավոր աշուղները, իսկ ինքը եղել է արքունական մակարդակի մարդ, կարող էր գնալ, մանավանդ մի շարք անգամներ հիշատակում է Սուրբ Կարապետին, անգամ մի բանաստեղծություն ունի նրան նվիրված։ Այնպես որ դրանք ենթադրություններ են, ես աշխատել եմ մնալ գիտականության սահմաններում,
չոգևորվել, չափազանցությունների մեջ չընկնել, մեր ենթադրություններ չանել, այլ ասել, որ այստեղ սա կա, կարելի է ենթադրել այսպես, այսինքն զուտ գիտականության պատշաճ մակարդակների մեջ եմ մնացել և հայտնագործություններ, գյուտեր անելու մարմաջով չեմ տարապել գոնե այս գրքում։ Սայաթ Նովան այսօր ճիշտ ձևով է ներկայացվում, ընդհանրապես նրա ներկայությունը մեր մշակութային կյանքում, այդպես ասած, ձեզ ճիշտ է, որովհետև շատ տարբեր երգեր կան, կատարումներ կան, մեկնաբանություններ կան, երաժշտական, երաժշտական, իրենք, այո, երաժշտական, հատկապես իրենք երգիչները գիտեն բովանդակությունը տեքստերի, որ երգում են։ Սիրելի Հայկ, հենց նման գրքերը նաև Մորուս Ասրացյանը և մյուսները և անգամ Ախվերջյանը, երբ որ հրատարակում էր տեքստերը, Ախվերջյանը անմիջապես տեքստերի տակ էր դնում օտար բարերի բացատրությունը, հետագայում արդեն բարացանկերի, բարարանների միջոցով անգամ առանձին բարարանը տպագրվել Քոչոյանի, որպեսզի երգիչները, նաև ուսանողները, ուսումնասիրողները և այլն հասկանան ինչ է ասել այս մարդը, բայց հիմի մեր երգիչները ալարում են նույնիսկ բացել, նախ սխալներով են երգում, այդքան հրատարակություններ կան, իմ վերջին հրատարակություններից մեկը նույնիսկ ասացի ակադեմիական է, եւ այլն, նրանք չեն բացում, իհարկե ոչ բոլորի մասին է, ունենք նաև շատ լավ բարեխիղճ երգիչներ, որոնք եւ բարարան են բացում, եւ տեքստն են ճիշտ արտաբերում, իհարկե ինձ համար առաջին հերթին հաճելի է եւ ճիշտ է, որ տեքստը ճիշտ հնչեցվի, ճիշտ առոգանությամբ, որտեղ վերջո բարբար է, եւ ամեն ինչ ճիշտ հասկացվի, իսկ երգիչը ինքը նաեւ բարարանով եւ այլ ձևերով պիտի նաեւ հասկանա, թե ինչ է ասում մարդը, որտեղ աղ չասի այնտեղ, որտեղ օղ պիտի ասի, եւ մի խոսքով, այսինքն ճիշտ տրամադրությունը, հոգեվիճակը ճիշտ տեղ հասցնելու համար։ Իսկ հիմիկվա մեր հատկապես աստղերը և այլն, ովքեր որ ամեն ինչ երգում են, նրանք իհարկե հասուչ են Սայաթ Նովայի բարդ ու գեղեցիկ արվեստը ճիշտ ներկայացնելու համար, ցավոք սրտի։ Իսկ ընթերցողները փորձանում են հասու դառնալու համար, եւ ելի ինչ պատրաստվածություն է պահանջվում այդուհանդերձ։ Ասենք, ասացիք, որ օրինակ մեկնաբանությունների դեպքում էլ շատ տարակարծություններ կարող են ունել, նույն բառը տարբեր կերպ կարող է մեկնաբանել, փանջարա, զառ, ես շատ եմ։ Այո, այս գիրքը գրված է հենց դրա համար, որպեսզի Սայաթ Նովագիտության ամբողջ փորձի հիման վրա ներկայացնես դու ճիշտը կամ հնարավոր ճիշտը, ու կարծում եմ, թե դա հաջողված է, և մեր ընթերցողը այսօր կարող է իր ձեռքին ունենալ իր համար հասկանալի Սայաթ Նովա, որ իր պոետին ավելի սիրի, ոչ միայն ռադիոյով կամ բեմերից նրա երգերը լսելով, հոգեպարար այդ մեղեդիները իսկապես շատ լավն են լսելով, այլ նաև որպես պոետի, այդ երգերը մեզ կարող են նաև չհասնել, ինչպես որ ասենք Միջնադարյան մեր շատ տաղերի, շարականների բաները չեն հասել, եղանակները, բայց նրանք ընթերցվում են որպես տեքստեր, որպես բանաստեղծություններ։ Նույնիսկ Սայաթ Նովան կարող է, դա Թումանյանի շնորհիվ էր, որ տասական թվականներին հավաքեցին բանահավաքներով, աշուղներով եւ այլն, եւ շուրջ 30 մեղեդի գտնվեց ի վերջո, որոնց մի զգալի մասը Սայաթ Նովայինն են, կամ մեծ մասը, մի քանիսը կարող են վերագրումներ լինել, մի խոսքով դրանք կարող էին չլինել, բայց Սայաթ Նովան կա, իր դավթարը կա, պահպանվում է, նրա հայերեն և թուրքերեն բանաստեղծությունները իր ձեռքով, վրացերենները որդու ձեռքով կան, պահպանված են, եկեք նայենք Սայաթ Նովային նաև որպես պոետի, և ես ձեզ վստահեցնում եմ, որպես միջնադարով քիչ թե շատ զբաղված մարդ, միջնադարյան պոեզիայով, որ սա իսկապես մեր միջնադարի և մեր ժողովրդի և առհասարակ մարդկության մեծագույն հրաշքներից մեկն է, որի անունն է Արութին Սայաթ Նովա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար եւ այս ներկայացման մաս համար։ Իմ շնորհակալությունը ձեզնից առաջ ուզում եմ հայտնել գիրքը հրատարակողին։ Դա Նարեկացի արվեստի միությունն է, իդեմս նրա ղեկավարի Նարեկ Հարությունյանի, որը սիրով հանձնարավ այս գրքի հրատարակությունը, անշուշտ հասկանալով սրա անհրաժեշտությունը այսօր մեր ժողովրդի համար, մեր ընթերցողի համար։ Շատ շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն։
Գրականագետ, միջնադարագետ, բանասիրության դոկտոր Հենրիկ Բաղչինյանի հետ զրուցում էինք վերջերս լույս տեսած Սայաթ-Նովայի բանաստեղծական ժառանգությունը գրքի մասին, ինչպես մեր հյուրը ասաց, կոչով այսպես դիմեց երևի թե բոլոր հեռուստադիտողներին, որ Սայաթ-Նովային մոտենանք որպես բանաստեղծի և այս գործերը ոչ միայն լսենք, հիանանք, այլ նաև ընթերցենք։ Ցտեսություն։